Ինքը շատ բարձր մակարդակի ինտելեկտ ուներ, բազմակողմանի զարգացած մարդ էր եւ երաժշտություն էր սիրում, շատ շատ մեծ նշանակություն տալիս էր իրար հետ հաց ուտելը։ Մենք հաց էինք ուտում իրար հետ եւ լսում էինք երաժշտություն, եւ հետո ասեմ, իմիջիայլոց իր ընկերությունը ինձ եկավ, ոնց որ կտակել էին, ինքը հորս մոտիկ ընկերն էր, այսինքն հայրս իրան շատ էր սիրում, նույն ձևի ինքը վերաբերվում էր հորս։ Եվ դա անցավ ինձ։ Որպես մարդ հրաշալի մարդ էր, ճիշտն ասեմ, մի քիչ բարդ մարդ էր, բայց հրաշալի մարդ էր։ Օբրազ էր, կերպար էր մի ուրիշ ձևի։ Դասավանդելը դա մի հրաշք էր, որտեվ ինքը իր աչքերը ուրիշ ձևի էին, ինքը ուրիշ ձևի էր տենում արվեստը եւ արվեստի մեջ հասավ շատ բարձր մի ուրիշ մակարդակին։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։